Tick Nike je v Paronike. Je to Rume stand-up comedy show. Dima Vorek, Gurgen Hakopian, Mariam Muradian, Hajk Mkrtčjan, Sev, Grisha Ohanian, Tjuš, Hajk Petrosian, Ovares Davtian, Alexander Sahakian, Shafi Al Caprio, Anas Manukian, Stand Up Comedy Show Vaelek, Diva Orek, Ovares Davtian. Բարև ձեզ, բրիտանացի գիտնականները պարզել են, զգացել եք այս արտահայտությունը, որ ասում ես, էլ բան պետք չի ասել, արդեն սաղի ուշադրությունը գրավել է, ինչ ուզում ես ասա, հետո անցնում է, բայց այս է դեպքը չի, իրոք բրիտանացի գիտնականները պարզել են, վերջերս կարդացի, որ երեխաները իրենց ինտելեկտը ժառանգում են մորից. Ու ես միանգամից խորացա էլի որոշ մեր հայ մայրեր ոնց կընդունեն այդ նորությունը։ Օրինակ իրանք եթե երեխան խելացի լինի, կասեն տեսար, բրիտանացի գիտնականները ճիշտ էին ասում։ Բայց եթե մի քիչ տուպոյ լինի երեխան, կասեն տոշնի տուպոյ հորողբերդ ես։ Ես այսօր ուզում եմ խոսել մեր չքնաղ, մեր աննման, մեր հրաշալի, մեր հայ մայրերից։ Եկեք մի հատ ջերմ ծափահարենք մեր մայրիկներին։ Այո։ Մեր աննման մայրերը, ովքեր մեզ սովորեցրել են կյանքում անել ամենաանհնարին բաները, զգացել եք։ Բերան այդ փագի ու հացը դկեր, ո՞նց անի երեխը։ Կամ ասենք, դաս ունես անելու, արագ նայի այդ մուլտիկը, արա ո՞նց արագ նայի, մուլտիկը գնում ա իրա, ո՞նց անի էլ։ Մեր աննման մայրերը, ովքեր մեզ սովորեցրել են հավատալ Աստծուն, դու մենակ աղոթի, որ ես լաքեն անցնի։ Մեր չքնաղ մայրերը, ովքեր մեզ սովորեցրել են ոնց մեծանանք, այդ գազարը չուտես, կոլոտ կմնաս։ Ես չլսեցի, խնդրեմ արդյունք։ Մեր, այո, մեր աննկարագրելի, աննման մայրերը, ովքեր օժտված են էքստրասենսի ունակություններով, շնորհակալ ասում եմ, ես հո գիտեմ, որ մրսում ես։ Գիտեք ամենահետաքրքիրը որն է, որ կարծում եմ երեխային մորից ավելի ոչ ոք չի կարող սիրել, բայց այդ մայրական անսահման սիրո արդյունքում որոշ մայրերի մոտ ստեղծվել են հետևյալ արտահայտությունները. Թաղեմ բոյդ, ազիզդ մեռնի, եթիմ մնաս, դու իմ երեխեն չես, եւ ամենասարսափելին, որ հիմնականում վերջում են ասում, սպասի հերդ գա։ Աշխարհում երևի միակ նախադասությունն է, որ վերջանում է ոչ թե վերջակետով, այլ ստորակետով։ Սպասի հերդ գա, ու մնացածը թողում է երեխու ֆանտազիայի վրա, թե ինչ կլինի, որ հերը գա։ Հեղճ երեխեն սպասում, սպասում է 15 տարիա, չկա հերը, խոպան բան կնիկ երեխա էլ ու։ Մեր մայրերն էլ են կին, եւ ոնց որ յուրաքանչյուր կին նրանք էլ են շատ նեղացկոտ, չեք նկատել։ Օրինակ ես մտնում եմ տուն, նամաս ասում է, բալ ես արի հաց դնեմ կեր, ասեմ, չէ, մամ ջան, կերել եմ, ընկերոջ չստանա։ Պարտադիր հարց, ի՞նչ ես կերել ընկերոջդ։ Ասենք, ասում եմ, գրեչկով փլավ, դե ես միշտ ցրելու համար գրեչկա եմ, չէ՞ ասում։ Ասում եմ, գրեչկով փլավ, արա նեղանում ա։ Ես որ մեր տանը գրեչկով փլավ սարքեմ, սկի մոտիկ չես, ընկերոջդ տանը կուտես, բա ինչ։ Դե արի բացատրի ախր, այ մամ ջան, ընկերոջս մորը չեմ կարա ասեմ, լավ էլի սուսանցիա, երրորդ օրնա գալիս եմ, հա գրեչկով փլավ եք դնում, զզվեցի էլի արի։
Մեր մայրերն էլ են կին եւ ոնց որ յուրաքանչյուր կին իրանք էլ չգիտեն թե ինչ են ուզում։ Կանայք չգիտեն, չէ՞, ինչ են ուզում։ Ասենք երեխեն լացումա։ Ձենդ կտրի։ Ձենդ կտրի ասում եմ։ Ձենդ կտրի կսպանեմ։ Ձենդ կտրի կմորթեմ։ Մոր սիրտա է, զգում եք։ Նորմալ լացի։ Ձենդ ասում եմ, ձենդ ինչու։ Ինչա ձենդ, ինչա ձենդ, լիրիկական սոպրանո։ Ձենդ բերեմ փոքի կմորթեմ փոքին։ Մնում ամենակ վիբրացիան երեխու։ Ձենդ ծպտում է ճլսը, ծպտը ճկմ։ Մենակ շնչառությունն ամնում։ Ինչ ես փոքել են աբոյը։ Ձեն հանի, նոր ասում էր ձենդ չլսեմ, է։ Ձեն հանի քո հետը, որով հետը ձենդ։ Չի գիտեն ինչ են ուզում։ Էլի կպոկես, հա, շկ։ Էլի կպոկես, հա, շկ։ Էլի կպոկես, հա, շկ։ Էլի կպոկես, հա, այ ախպեր ջան։ Տերեխեն չի հասկացել, որ ճիշտ պատասխանն է ոչ։ Ասմա, հա, մամա ջան, էլի կպոկեմ, մենակ մի սպանի այդքան, մի խփի։ Ածի ճաշտկեր, չեմ ուզում, չուտես գլխիդ եմ լցնելու։ Հայտնի մայրական խոսք չէ։ Չեմ կար, կեր ասում, չեմ ուզում։ Աղիա, աղիա, որտեվ կես ժամը լացում ես մեջը։ Կամ ասենք նստածա մայրը, փոքր երեխայ ասենք, վազեց, վազեց, բան մեկի շախ ոտը կպավ ընկավ, մերը շատ լավ եղավ։ Տեղն էր քեզ, քիչ էր, պտի գլուխը ծխեիր, պտի քիտ մրութը լխեիր, մոր սիրտա է հլզգացեք, բարեմ աղթանքները ասում էր։ Վերջապես վերականամ, ասում ես դե կինա, մայրա, հիմի ասենք ժղայնացած էր, անցավ, փուքսը թողեց, գնումա վերջապես, կեզ թվումա, թեն օգնության հաստի, մոտենումա հերիք չի երեխեն քիտ մրութը ջարդելա, գալիսը մի հատ էլ ինքնա տալիս, ես կեզ որ ասում եմ, մի վազի գնգնը, կեզ լսում, հիմա լավա, լավա, ասա լավա, լավա, ընտիր, ընտիր, սենց լավ չի եղել հելը, շատ լավա, խփի։ Ոնց են ծեցի, որոշ մայրեր, հայ մայրեր, զգացել եք, ես ֆիքսեցի ինչ հետաքրքիր ձև են ծեցում իրանց երեխեքին, որ ես ծովում էի մի քանի տարի առաջ, լսեցի ձայն, ինչ-որ հայ կնոջ ձայն գոռում էր արտակ, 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 ու հասկացանք, որ երեխան հեռու էր գնացել, նենց էին խաղում ալիքները, չէր կարողանում մոտենալ, մեր արտակ, արտակ ու ամեն արտակի հետ մի երանգ փախնում էր դեմքի, որ արտակ բոլորս արդեն անհանգստացած, արտակ, արտակ փրկարարները պատրաստվում են, փառք Աստծո չխեղդվեց, նենց ստացվեց, որ կարողացավ լողալ բամը, ու արդեն որ զգացվեց, որ արդեն չի խեղդվել, փրկվել է, ու արդեն մոտիկ է գալի, շուտով դուրս կգա, հա, կգա ավ, մոր գույնը տեղ եկավ, ժպիտը դեմքին եկավ, ու ձեռի մեջ քոր ընկավ։ Մենք ուժեղ քոր էր, սենց հոսանքի նման բոլորիս խփում էր, էլի, ով կար չկար լողափին։ Ու ինքը ժպտում էր, ես այդ ժպիտից հասկանում էի, որ ինքը մտածում էր, ավելի շատ ոչ թե որ լավա, որ չխեղդվեց երեխեն, այլ որ հեսա հասնի ապ, ոնց է դրան սատկացնել։ Երեխեն եկավ, շատ ուզիչ տեսարաններ, ծափեր, սուլոցներ, օվացիաներ, բոլորը համբուրվում են, նկարում են, բաման, բոլորը հավաքվել են, բան, շփտում ուրախանում, ու մայրը ասեց, ես քեզ, դե բոլորս մտածում ենք, ես ասելու, ես քեզ ոնց եմ սիրում, տղես, կամ ինչ-որ նմանատիպ մի բան ասեց, ես քեզ, որ ասում եմ, խորը չգնոս տղեցնում, երեխեն ավազների մեջ, քես լսում, հա ինչ էի ասում, ուտեղ ես հասկացա, ինչ հետաքրքիր են մայրերը ծեցում, իրենց երեխան, ամեն բարի վրա մի հատ տալիս են զգացել։ Ես քես ասում եմ, խորում, մի գնացտում, երեխան սենց ոչնչացած, մտած ավազների մեջ մենակ դեմքն է երևում վախեցած, նա երևի մտածում էր, ավելի լավ էր ես արժանապատվորեն խեղդվեի ծովը։ Ու հետաքրքիր է, որ ամեն բարի վրա մի հատ տալիս են, ու երբ որ հասնում ան նախադասության վերջին բարը, ու ինքը հասկանում է, որ այդ քորը դեռ չի անցել ձեռի, վերջին բարի ամեն վանկի վրա է տալիս։ Ինձ հետաքրքիր բան կա, էլի, ասենք, ես քեզ կանի, ինքն ասենք, չգնոս, այ, անասում։ Կլնի մի օր
ինձ լսում ես, աղերսագին ոնց որ ազգագրական երգա երգում, էլի կլի ինձ լսես, հայ նա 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 քորո աշի անքը, հայ նա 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 Այնուամենայնիվ, երեխու ծնողը մերն է։ Միգուցե ասածս կոպիտ հնչի ու կտրուկ, բայց ես տենց եմ կարծում։ Մայրն է, որ ծնում, սնում, դաստիարակում ու մեծացնում է երեխուն։ Մերը վստահ է, որ դա իր երեխեն է, որտև 9 ամիս շարունակ պահել է իր ներսում։ Հերն էլ է վստահ, բայց միշտ մտքի ծերով մի բան անցնում է դրա համար, էլ երեխուն սիրելուց, մերը ասում է իմ համով բալ է, իմ անուշ տղա, իսկ հերը ասում է էնում համով բալ են է, էնում սիրում տղեն է, շնորհակալություն։ Դիվանորեք, Աղաս Մանուկյան։ Բալուս ձեզ, անունս Աղաս է, ես կիրովականից եմ, բոլորի մոտ ասոցացվում է, որ կիրովականցիկ մի համիտ են, հա տենց բան չկա, մենք ուղղակի շատ անկեղծ ենք, զուգարան եմ ուզում, հա ինչ, զուգարան, ուրիշի պես չեմ ասեմ ծաղիք հավաքել, կամ ձեր մոտ որդ է լվացվեմ, անկեղծ ասում ենք, զուգարան, այսօր Երևան էի գալի, աբարան վարորդը կանգնեց ասավ, իշնենք մի 10 րոպեով ծաղիք հավաքենք, այս ժողորդի իչել են, ծաղիք են հավաքեն, այս էո մի ամի չեն, ես գիտեմ ինքը ծաղիք հավաքել ինչի է տա, իչա սկսեցի ծաղիք հավաքել, մի երկու հատ թեթև ռամաշկա հավաքեցի, այդո որ ուզում էի նստեի ավտոբուս, ազգացի սիրտս մի բուկետ վարդա ուզում։ Ասի լավ, մի հատ է վարդ հավաքեմ, վերջի անգամ մի երկու առաջ տանն է, էլի հավաքել, Երևան էլ եսին որդ է հարմարացնեմ, մի հատ է վարդ հավաքեցի ու հանգիս խղճով նստեցի ավտոբուս, մեր միամտությունը այդ ստերիոտիպա, ժողովուրդ ջան, ասեմ, քանի առիթ է ասեմ, էլ ես խոսքը ես Միրան Ծառուկյանի վերջի երգի մասին է, այնտեղ սենց բառեր կա, չէ՞ որ ասում է, միշտ էլ եղել ես դու հետս քմահաճ, քմահաճ, բայց գնալով քո խաղերը դառնում են անբարեհաճ, ուտեհաճ, ճիշտ են ասում, որ աղջիկը սիրում է իր ականջով, ականջով, դու անտեղի նեղանում ես ինձ քո պահանջով, պահանջով, խելք հավաքի, այ միամիտ, ուրեմը լսի ինգեր ջոն, մենք խելք հավաքած ենք, ու մեր մասին էլ տենց բաներ չի երկիս, բաներ ասեցի հիշեցի, եթե շատ մարդիկ ինչ-որ բաներ են ասեմ ասելու մար, օրինակ ես քանի օրը զանգվենք տենանք, կամ ինձ դեպուտատ ընտրեք, որ ձեր խնդիրները լուծեն, ամենք տենց չենք, մենք մեր ասած ին տերինք, մի հատ հարևան ունեմ, այն որ գայիշնիկը կանգնացնում է, ասում է Մայոր Ռավաքյան, մի հատ վերաբերմունք ցույց տուր գնա, ասում է ես քեզ սիրեմ եմ Մայոր Ռավաքյան, կամ ասենք առիթի ժամանակ գալիս ամերտուն, ուզում եմ սոկը բացեմ լսնեմ, ասում է ալավ, եթե բաց չի մի էլ բացի, այդ հարևան այն օրը դուռը ծեծեց, ասի սպասի գամբացեմ, ասավ ալավ, եթե բաց չի մի էլ բացի, բոլորին թվում է կիրովականը կրիմինալ քաղաքա, ով ատենց բան ասեմ, սուտա, հը ապեր երկար ես նայն բան կա, ա օպերատորն ես ցավոտնում, հա բայց երկար ես նայն, իրականում ժողովուրդ ջան, կիրովականցիք շատ արիստոկրատ, ինտելեկտուալ, նրբաճաշակ, գթասիրտ, ներողամիտ մարդիկ են,
Լորեցի շատ խիստ են։ Լորեցի տղամարդը հատկապես ինքը շատ խիստ տղամարդ է։ Ես 30 տարեկան տղա եմ, ընտանիք ունեմ, կին, երեխա։ Հիմա հաջորդ տեքստը զոր ասեմ կհասկանաք սկզբից էս խի ասեցի։ Երեք հորս ծոցին քնած էի։ Խի հորս ծոցին, բա ուրիշ էլ որդ է քնում։ Հա մի սենյականոց, հա մի սենյականոցը որն է, մի միջանցքանոց տունը։ Հերս ա, ես, կինս, երեխես ու մար այդ հորքուրի իր ընտանիքով։ Դե նեշի, որ այդ մի կռավաթի հույսին ենք, դիվան էլ ունենք բացովի, պրոստ ընդ է թաղային ու էլեկտրիկն ենք ենք։ Դե սպարկած ենք, հորողպերը զանգեց, էխի հորողպերը, որովհետև հորողպեր ունեմ։ Նույն հաջողությամբ կարար քերրի զանգեր, որովհետև քերրի էլ ունեմ։ Բայց այդ նույն հաջողությամբ չէր կարա մորքուրը զանգեր, որովհետև առաոտն էր զանգի, ինչ մի օր երեք անգամ պետի զանգի։ Տենց զանգեց, խոսում էինք դեսից դենից, ասավ հլը հեռա խոսը տուր պապային, ասի, բայց դու պապային ես զանգե, հոպար, ասավ, բախի ես դու պատասխանեմ, ասի, բայց ինչ եմ անեմ, որ պատասխանում եմ, այ հոպար, էլի սկսեցի։ Բայց որ իրա կարոննի խոսք ասավ, էլ չէի կարա չտամ, ասավ, հետա տվեցի ականջի ծերով լսում եմ, հոպ արս պապայս ասմ, այա շոտ ջան, դու մեր մեծ աղբերն ես, մաման պապան իմ հետ են ապրում, դու տենց ուզեցիր, ասեցիր տենց ճիշտ ա, բաներ, շատ բաներ դու մեզ չես թողե, շատ բաներից հետ ես պահե, ես 47 տարեկան տղամարդ եմ, ընտանիք ունեմ, դու մինչև հիմա ինչ չես թողեմ, կարազ մի հատ բացատրես, ցավը տանեմ, խի չես թողեմ մինչև հիմա իմ պորտալարը կտրեմ։ Պորտալար ասեցի, հիշեցի։ Մենք նաև շատ ավանդապաշտ մարդիկ ենք։ Ձեր մոտ ոնց ա, որ երկու շաբաթ հետո ընկերու ընտան մենտանեցիք հետ ծանոթացնելու, մեր մոտ տենց չի։ Դուք ոնց եք պատկերացնում, ես երկու շաբաթ հետո իմ ընկերու ընտան մենտանեցիքիս հետ ծանոթացնեմ։ Հալա կինս մի տեղ կհասկանա, ինքը դրա մեջ ով անցել է։ Աբա հերս։ Մեր մոտ կոնկրետ սամանված ժամկետներ կա։ 3 ամիս հետո ձեռնա բռնը, 4 ամիս հետո թուշնա պաչն, 5-րդ ամսում արդեն առաջի համբույրի պահը կարա գա։ Հիմա ներկայացնում եմ այդ առաջի համբույրը ոնց հալնեմ։ Արի լազիս։ Արի այ աղբյուր։ Արի դեմը նստի սովորի։ Էս տղեն ա, էս աղջիկը։ Սենց գալիս են։ Եկան, եկան, հասան իրար, պաչոցը գնաց։ Սենց պաչը մնում է։ Այդ պահին մի հատ տղեն աչքերը բացում ա։ Հլը տենա աղջկա աչքերը փագա թե բաց։ Հետո մի հատ այդ պահին աղջիկն էլ աչքերը բացում, հլը տենա տղու աչքերն ա փակ թե բաց, նենց ա ստացվում, որ երկուսով աչքերը բացում են, սենց իրար են նայում, շփոթվում են ու էլի շարժվում։ Սյո ազիս, կարաս գնաս տեղդ։ Հա, օպերատորն էիր դու։ Ազիս ասեցի, հիշեցի։ Ես նկատել եմ, որ Երևանում ազիս բառը սկսել են արդեն թեթև տանել։ Ասեմ ոնց ա եղել։ ԿԳԲ-ն իրա Երևանի խմբերին ֆինա։ ԿԳԲ-ն հասկացաք, չէ՞ ինչի հետ են։ Ինչի ազգային է։ Չէ, այդ չի։ ԿԳԲ-ն նշանակում ա Կիրովականի գախնի բարերար։ Իրա Երևանի խմբերին ֆինանսավորում ա մարդիկ կոկի քակնված, մարդկանց դուրը ծեծում են, բացում են, ասում են՝ բարև ձեզ։ Դուք հավատում եք Եհովային։ Ազիս։ Մեր մոտ լավ է նա, որ փոքր քաղաք ա, մեկս մեկից ճանաչում ենք։ Օրինակ երեք կանգառում կանգնած էի, ջեպ գիրեկա բումաժնիկը, ստարավ ֆռացի ասի, «Ադե լավ էլի մամ, տան ինչ պետք էր ասել, ես հետս կտողեմ»։ Ինչ ես ճնշումդ բարձր տամից դուս եկի։ Հա Կիրովականը փոքր քաղաք ա, բայց ասենք այնքան փոքր չի, ինչքան ասենք Վերխոյանսկը։ Ով չգիտի, ասեմ, որ Վերխոյանսկը քաղաք ա Ռուսաստանի Դաշնությունում, որը հիմնադրվել 1892 թվականի փետրվարին, գտնվում ա Յանագետի աճափը։ Ուրեմն 2 տարի առաջ ընդեի էի, այդ իշ փոքր այդ քաղաքը։ Անդե պատի ուշադիր ելնեն, հանկարծ իրար մորքուրի աղջիկա չուզեն։ Դե նեշի, որ նույն արուննա կարա հիվանդ երեխա ծնվի, չէ, պրոստ ինչ իմանաս տուն տանելու ա, տուն տանելու չի։ Տուն տանելու չի, ասեցի, հիշեցի, մեր մոտ մարմնավաճառները, այտով են դրանք։
Ժողովուրդ, այդ հարցով մի քիչ շատ եմ ուզում ձեր հետ կիսվեմ, էլի։ Այդով են դրանք։ Մեր մոտ բարբնավաճառները շատ դեբիլ են։ Այն օրը մեկին եմ մոտեցա, ասում եմ, բարև քիրիկ, ինչ ես ասում։ Ասում եմ, բայց ես բան չեմ ասում, դուք եք մոտեցի, ինչ որ բան եք ուզում ասել։ Այդ նույնն է, ոնց որ մտնես բանկ, ասես, բարև ձեզ, միա ձեր վարկային պայմաններին կծանոթացնենք, ասի, քեզ ավարպե, դու էլ ծանոթացի։ Այդով են դրանք։ Ես դրանց ընդհանրապես կիրովականի քաղաքացի չեմ համարում։ Ու կիրովականի քաղաքացի դառնալ այդքան հեշտ չի, է, ամեն մարդ չի կարող։ Կա 3 բան։ Կամ պետք է ծնվես ու մեծանաս կիրովականը, կամ պետք է ամուսնանաս կիրովականցու հետ, կամ պետք է լինես հեծանիվ։ Աջե կատակի ման ի՞նչ հեծանիվ։ Պետք է լինես քչեր, որովհետև այսօր քչերը կարան կիրովականի քաղաքացի դառնալ։ Շնորհակալություն ձեզ հետ աղացնի։ Fial Caprio. Hello. Hi. My name is Shafi. I am from Madras, India. Today I'm going to talk about my life in Armenia. Չեք հասկանում ինչ եմ ասում, հա? Բարև ձեզ, իմ անունը Շաֆի է։ Ես այսօր ուզում եմ ձեզ պատմեմ իմ կյանքի մասին Հայաստանում։ Առաջ զարմանակա եղավ սամոլյոտի մեջ։ Ժողովուրդ, կարաք ինձ բացատրեք։ Ինչի են հաշկարում մենակ հայրը հիշնելու ժամանակ ծապտալիս։ Առաջին անգամ, որ Երևանի գալի, մարդը սկսեց ինձ ապտալ։ Ինչ թվաց երևի ավարի այից ենք պարկվել։ Մտածում եք վտանգավորը, բա ոնց դու սապ չեք տալի մաշուտկայից հիշնելու կամ լիֆտով դեք հասնելուց։ Դինգոն։ Բրավո։ Գիտեք, 5 տարից ապրում եմ Հայաստանում ու 2 տարի առաջ նորից հետ է գալի Երևան։ Երևանում մի հատ մարդ մոտեցավ։ Սենց մեծ փորով, սև մայկայով, կոստյումի շալվարով։ Եթե նոր հաստատա իրան մի քանի տարի Ռուսաստանում աշխատել։ Ու հին Մերսեդեսը այստեղ կշում հիմա։ Ինձ տված երևի նարկոտիկա առաջակելու։ Ուշադիր իրան եմ նայում։ Մեկը լասեց, բրատ, տաքսի կուզես, 200 դոլարով հասնեմ քեզ Երևան։ 200 դոլար, լուրջ, հորս արե, 200 դոլար։ Եթե 200 դոլար ունենամ, մի հատ Opel կվարձեմ, կակաշեմ մինչև Վրաստան, կսախեմ Opel այնտեղ, ուսկի հետ չգամ։ Դու ինձ ասում ես 200 դոլար։ Սաղոտար։ Չի դիմացա, հայրին ասեցի։ Չէ, չեմ ուզում աղբեր ջան։ Զարմանաց ասում է։ Բրատ, հայրին ես խոսում։ Ասես է, ոյ ինչ եմ անում։ Ու ենք ասեց։ Սավը տանեմ, դե լավ, արի, տանեմ կես տուն։ Սոչիկ է լունի մար հայրին։ Լավ տաղայ ասում է, սոչիկ է լունի։ Սոչիկ չի գիտես։ Գիտեք, հանդիկներին հեշտ չի Հայաստանում, որովհետև որ հայրը մեր հետ խոսան, անպայման մի հատ կհարցնեն։ Աղբեր ջան, Ջիմին գիտես։ Մի բան կասեմ, չեք հավատա։ Առաջին անգամ, երբ որ հարցնեն, ես իսկականից Ջիմին չգիտի։ Հալուշ։ Հետո ինքը ասեց, ոնց Չի գիտես այդ երկը։ Հետո իրանց կասեց երկել։ Տան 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 Ջիմի, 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 աջա, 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 Ջիմի,
Ajá. Mata se te casuela. Bai cheto, pat mets, urso veti jamna ki, hanka kan kina itsa jimmi. Tens, hima airport harsnumen, asumem, ha, bawons, kitem jimmi. Im bare kamna. Kam mek me kanga masumem, ha, kitem jimmi. Bai jimmi merela. Hai ra shat lav joho urtenk, uha ki shat rasis martikel kan. Or yerku tipi rasis ner kan, ofker giten, ofker iran rasisten, u ofker chikiten, or iran rasisten. Mia. Mia ngam meki sanu ti dacha engana tsel, hare vani tsanu tatsaf, engana sets, anun din cha, asets, shafi. Instavu mai manuna dejuarchi, bai sen kasel, petka pohel manuna. Asetsi, de lav. Miki cheto, eras kasetsi nzesel. Sevo? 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 Lav? Amirin tska haskana I, bait sevo? Kona sir shakana ka guino, eli? Bai, what? Bai, ma, bait, what? Sevo? Ah, porpes. Cheto, Es mard in da inza sel. Sevo John, tu ti ra khames? Uzme mimana I kani ta kosa. Mekel es marta, las rets ara kha se khani vra. U varets. Sens nights nights asuma. Uthana sun gra dis kilni. Lavchi im kasha cha. Asume mlava or hire. Ato ma in room chunen. Jem uzme mimana mon sens tu khelo. Nora Karuchun, Zese Shakile. Diva Orek, Haik Petrosyan. Բարև ձեզ, բարի երեկո, շնորհակալություն. Ուրեմն մի ընկեր ունեմ, մի անգամ ինձ ասում է Պապս շատ լուրջ կոմպոզիտոր է եղել, ասում եմ, ի՞նչ է հորինել, ասում է ես։ Ասում, բայց ի՞նչն է սրա։ Չէ, ասում եմ, եթե ինքը չհորիներ ես, մենք այսօր չենք ունենա։ Ասում, պապը ի՞նչ էր արել։ Մի խոսքով, այսօր երաժշտությունից մի քիչ եկեք խոսենք։ Ուրեմն վերջերս մի երգ եմ լսել, մի հատ նոր հայկական երգի կոթող, չգիտեմ լսել եք թե չէ, ուրեմն երգում է Տիգրան Ասատրյանը, երգը կոչվում է Գիտես հիմա ինչ կուզեի։ Լսել է, ով չի լսել, երկու բառով պատմեմ, էլի։ Ուրեմն երգը սկսվում է տենց արաբականով, տենց տամ-տամ-տամ-տամ-տամ, մեկ էլ մի հատ կրքոտ աղջկա ձայն է լսվում, ինքը ասում է «Այ, այ, այ», ու երգը գնում է «Գիտես հիմա ինչ կուզեի»։ Ես մի րոպե, աղջիկ, սպասենք դրանք տղեն ինչ ա ուզում, էլի, հասուն տղամարդ է, կարող է մի լուրջ բան ուզում ա։ «Գիտես հիմա ինչ կուզեի»։ Շարունակությունը «Պատահական դու ինձ զանգես»։ Այստեղ կարևոր պահը պատահական է։ Ընես չլի, որ ինա դու հանի կոնտակտների մեջ համարը գտնի, ասենք Աշոտ։ Չէ, պատահականության պրինցիպով, եւ ինչպես ասում է Քիմ Քարդաշյանը, մեծ մտքի տեր մի մարդ, մենք գիտենք, որ պատահականությունները պատահական չեն։ Լավ, զանգի ինչ ասում է, ասես շտապ ինձ մոտ, արի, չէ, արի, չէ, արի, տանը մենակ եմ ես, ջար, ես բանն արի։ Յուրաքանչյուր առողջ տղամարդու երազանքն է, որ էլ ծաղիկ չնվիրի այդ Սեր Խոստոնը, որ միակ այս քյասար աղջիկը զանգ մարաս մարի էլի տունը մենակ եմ ինչ ես։ Լավ, հետո ասենք եկավ տուն, շարունակությունը երկի, տեքստը շարունակվում է, մտնում է արդեն տղեն ներս է մտնում ու ինչ ա ուզում լինի, ասում է «Վարագույրը փակված լիներ, տանը մի նուրբ ճաշա»։ Երբ վարագույրը փակված լիներ, հասկացա, որ հարևանները չտենան այդ «Գիտես հիմա ինչ կուզեի»։ Հա, բայց տանը մի նուրբ ճաշակը որն ա ժողովուրդ։ Ասենք, այնպես սիրուն կաֆել խփած լիներ, իտալական սալիկներ, հա, ի՞նչ որն ա նուրբ ճաշակը։ Հետո ասում է «Մի շիշ շամպայն լիներ»։ Երկու լիներ մի շիշ շամպայն, երկու դատարկ բաժակ, նավ դեմը մի բաժակ պիտի խմեն, հասկացանք, հնչեր մեր սիրո տանգոն, լիներ իմ գրկում, ստեղ ֆանտաստիկ ասում է, դա կլիներ, ի՞նչ տոն օրինակ, զվարթ տոն, ուրախ տոն, պետական տոն, ոչ, դա կլիներ մարդկային տոն, ոչ, ու վերջում, քանի որ հայի բախտ ենք սաղես, ասում է, դա կլիներ մարդկային տոն,
Ափսոս, որ չես զանգում։ Շատ էլ ափսոս, որ չես զանգում, ու էլի գնաց, գիտես հիմա ինչ կուզեի։ Մի խոսքով, պարզվում է, այս երկի բառերը ժամանակին գրել է Արամայի Սահակյանը, գիտեք։ Լուրջ բան եմ ասում։ Ուղղակի ինձ թվում է, այն սովետի ժամանակ, երբ որ Արամայի Սահակյանը այդպես գրել է Արագի մեջ, ինքը մտածել է, պատկերացել է, որ դա ասենք կարող է երգել Ռուբեն Մաթևոսյանը, ասենք այդպես, գիտես հիմա ինչ կուզեի, պատահական դու ինձ զանգես, ասես շտապ ինձ մոտ արի, կարամենակ եմ ես, բայց ստացվեց, գիտես հիմա ինչ կուզեի, բայց ժողովուրդ, այս վերջը չի, պարզվում է կլիպ ունի այս երգը։ Ուրեմն կլիպի մեջ ամբողջ ընթացքում մի հատ աղջիկ, ենթադրում ենք այն աղջիկը, որը կրկոտ է ու ասում է «Այ, այ, այ», այս պետք է ցույց տամ ես։ Ամբողջ կլիպի ժամանակ այս աղջիկը սենց է անում, տեսեք։ Սենց աթոռին նստած, դե ինչ-որ տղամարդ ա ուզում էլի ու ոտքերով սենց է անում։ Չես իգնեց աղջիկ կես աշխարհը, որ հենց տղամարդ ա ուզում, նստում ա տունը ու սենց էդ ինչ պահ է, ռեժիսորի ֆանտազիան ա, ինչն ա։ Ոնց էլի, ես տենց աղջկա չեմ ճանաչում, օրինակ, դե բայց ռեժիսորը տենց ա զգացել գիրքը։ Գիտես, սենց մի քիչ ոտքի շարժում եմ ուզում, էլի, հեչ որ տենց մի հատ պայ եղել։ Բայց եկեք ընդունենք, որ շատ հայկական երկեր կան, որտեղ այդ արաբական մոտիվները կան, էլի, ամեն դեպքում։ Արաբական մուղամն է ոնց է, չի եմ եթե լսել եք, արաբական մուղամը, որ լսում ես, ոնց որ մեկը իր հին ջորիով, սենց խառը ճամփեքով գնա, սենց որ նստում ա, խոդատալ ու տենց մեկը դիկա, սպուսկա, ու արաբական երաժշտությունները, այդ որ արդեն մյուս ինստրումենտներն են մտնում, միշտ սենց հալում վերջում, գիտես հիմա ինչ կուզեի, պատահական դու ինձ զանգես, բայց այս միակ երգը չի, մենք նույնիսկ Եվրատեսիլ, երբ գնացինք, մի անգամ մի երգ չույ գնաց, մենք մեր հայ մշակույթը ցույց տվեցինք, բայց արաբական մոտիվներով, հիշում եք այդ երգը? Every constant hinir my yeah, come to me my yeah, I would break my yeah, գիտես հիմա ինչ կուզեի, պատահական դու ինձ զանգես։ Մյուս երկի մասն եմ ուզում խոսել մեր էստրադայում, մեր էստրադայում միած սենց խնդիր կա, խնդիր չէ, այդպիսի մի բան կա, երկերի մի 80%-ը 3 ակորդի վրա է գրված, ընդհանրապես 3 ակորդ, օրինակ սենց, օրինակ Արամեն ժամանակ, 3 ակորդը, Արամեն ժամանակին երգում էր 100 տարի, դեք չէ 100 տարի, հիմա նույն ակորդերով մի քիչ ռիթմը փոխում ես 6-8 տեսակում, դառնում է մի հատ շուտ, կան չէ քավոր ջանարի, կամ օրինակ ռեինկարնացիա խումբը կարծում եմ բոլորս էլ սիրում ենք, չէ, տեսա, 3 ակորդան գնաց, սկսվում է, անդեր ռոլը սկսում է, է, շշացեմ, է, օ, կլոր, օ, է, օ, է, օ, օ, ու նա 3 ակորդ ընդամենը, էլի լավ, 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 էլի լավ, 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 փոխում ենք, մի քիչ տեմ փոխում ենք, դառնում է, աշխարհումս իմ ընդումիս, մի քիչ ենք արագացնում, դառնում է, թե ուզում ես փոխել աշխարհը, փոխի ակորդը։ Բայց դուք շնորհակալություն։ Նկատել եք ինչքան է երաժշտությունը առկա մեր կյանքում։ Նույնիսկ Սեր Խոստովանը, չէ՞, ֆիլմերում առանց երաժշտության չի լինում Սեր Խոստովանը։ Օրինակ այն ամերիկյան ֆիլմերում ոնց է, որ հեսա տղեն պիտի ասի, սենց միշտ մի հատ խորհրդավոր նայմ աչքերի մեջ ու տենց այն ամերիկյան ձևերով «Ջինի, I wanted to tell that I love you»։ Ուղղակի միշտ մի հատ ձայն կա, որ խանգում է «Ջինի, я хочу тебе сказать, что я всё-таки тебя люблю, детка»։ Ուրեմն ես մտածում եմ երգը, երգ ինչի են գրում, մեծ մասը սիրելի աղջիկները գրում են, որ ձեր դուրը գա, էլի, տենց ներքին բան կա։ Բայց ոնց, իսկին ես միշտ մտածել եմ ծաղիկ նվիրել կնոջը, բան, բայց լավ է, բայց ինձ թվում է յուրաքանչյուր աղջիկ կին էս աշխարհում ուզում է, որ իր համար մի հատ երգ նվիրի։ Կուզեք, չէ՞, դուք խնդրում եմ մի հատ ծափերով։ Լավ չի, որ ձեզ երգ նվիրեն, տենց ինքնատիպ նվիրեն, էլի, բայց տղեկ ջան, հիմա ես մի հատ ուզում եմ արական սերին դիմեմ, հիմա ես ձեզ ուզում եմ սովորացնել ոնց գրեք ռոմանտիկ երգ ձեր սիրած աղջիկի համար, դժվար բան չկա։ Ուրեմն նախ եւ առաջ ասեմ, որ խոսքերը ընդհանրապես կարևոր չեն, որովհետեւ հայկական էստրադայում գնալով շատանում են այն երգերը, որ լսում ես, արա զգում ես, որ հայերեն է, բայց բան չես հասկանում։
Պետք է ընտրել ուրեմն ռոմանտիկ ակորդ, օրինակ տեսեք, սա ռոմանտիկ չի։ Չէ՞ էլի։ Սա չէ, իսկ սա ռոմանտիկ ակորդ եք ընտրում, պետք է մի քիչ sense տխուր, sense ուլիկի նման մի քիչ sense դեմք ունենաք։ Կլիպը սկսում է արդեն sense պատին է խփում դիլխորվան, տարն չէ ուզում ես ախպեր ինչ ճղի, հաշվի համար բացենք փոխանցենք ինչա։ Հետո, այսինքն մերոնք չեն դուրս գալի, էլի ասենք այնպես սինատրայի պես I've got you under my skin, չէ՞ մերոնք I've got you under my skin։ Փոքր ուղղակի բակում, մի խոսքով։ Ուրեմն վերցնում եք ռոմանտիկ ակորդը, մի քիչ տխուր դեմք եք ընդունում, եւ այսպես երկ նվիրված կնոջը, որը թվում է թե հայրեն է, բայց իրականում ոչ։ Երկը կոչվում է Սերը մեր, որ մի անգամ մոնոցամ գնացնի։ Սերը մն կարուն է, մն կարող է, որ ասում եմ իա։ Ես ուզում եմ երազում եմ, բայց մեր կյանքը գալու է չէ որ։ Դու կարծում ես կտնի շորը թթվը, սերը մն կարու են հիմա։ Եվ ուզում ես, որ բերկրակը բերում է սերը չնա։ Եվ այն պային, որ դալիճում ոչ վկ ոչ մի բան չի ասկացել, ես երկիչը մեկ էլ ասմա, իսկ հիմա բոլորս միասին եւ սերը մեր չտոտան թե դու կարծում ես երազում ես, որ կարող եմ որ կյանքը մի օր։ Եվ այս երկերը միշտ ավարտվում են այսպես. Եվ սերը մեր լուսավում։ Մի հատ էլ որ ցույց տա, որ ամերիկյան երգերա լսում վերջում սենց ամ։ Yeah, no, սերը մեր կարում, որ կարող եմ, մի օր, լուսավում։ Վերսի, շնորհակալություն։ Եթե դու ես դիրքով առաջ ես գնում, դու կամ վատ երգչու ես, կամ մարշուտն ու մեջ կանգնած։ Մարշուտքեն են տեղնա, որտեղ Հայկոն գրելա «Ետնայիր ու տես, որ ես քեզ սիրում եմ» երգ։ Մարշուտքեն են տեղնա, որտեղ որ դու անկախ քո պարային ունակություններից սաղի հետ միասին բաչատա ես պարում։ Այդ ինչ ասելու բան է, չես խմեմ գոնե չխկասրը։ Ոնց որ ասես, չես քնեմ գոնե խռասրը։ Չես ուտեմ գոնե ճպճպասրը։ Չես պարում վեկա շվսրած ավտուր։ Ինձ իմ դեմքի պատճառով մի շփոթում են ռուսիեր։ Ես վերջերս գնացել եի գյուղ, ընկերոջս հետ իրապապ մի շինարարություններ անում, ոգնելու բան կար։ Ընկերս կանգնած պատեր շարում ես էլ ցեխնում, կառնում, ու այդ պայն այնտեղ խոպանչիներից մեկ անցնելուց ինձ տեսավ, ցույց զարմացած նայեց վրես ու գոռաց. «Գա ժողովուրդ, աչքերիս չեմ հավատում, որ ռուսն է եկել Հայաստան ռեմոնտի գործը անում»։ Աղջիկների համար տանը մնալը այնքան վախենալու է, ինչքան ասենք Սիլվա Հակոբյանի համար մենակով հյուրախաղերի գնալը։